Jeanna. Jeanna Giurber. Երբ ամ մերնելու էդ բարավը, ներվերիս վրայա ազդում կյանքս գերավ։ Լսի ձևի համար եմ տունանստում, որ Արմենը գատենը մորն եմ խնամում։ Մարդել չի կարողանա իրենով զբաղվի, մի սրճարան գնա։ Լավ, Նարինջան, գործերի տեղի հետո կզանգեմ ես քեզ։ Աստված աղջիկ, պաշկ ջուրտուր։ Ռեժիմովա, կխմես են ժամանակ, երբ որ ես կուզեմ, կուտես են ժամանակ, երբ որ ես կասեմ։ Ուտողուտ չհամարցակվես ինչ-որ բան ասես, լսում ես։ Հիշում ես են Երմանջրի վերքերը, որ միջև հիմա մրմրում է, դրանից վատ օրը քեզ կգցեմ։ Սատանա։ Բան ասեցիր։ Մուտքդ կոտրվեր, ես ինչ մտնեիր։ Արդեն մտել եմ, հարմարվի ու ապրի։ Տղուս կյանքը դժոխքի ես վերածել, Աստված ինքն էլ չի կամենում կենից շարունակվի, քեզ երեխա չի տալիս։ Չհամարցակվես դեռ, բան ասես, լսում ես, կսպանեմ քեզ, կսպանեմ, չհամարցակվես դեռ, բան ասես։ Սպանի, պրսնեմ։ Սաղ դու ես նաղ, որ պարը, որ ես երեխա չունեմ։ Դու ստիպեցի, որ հորդ թաղմանը գամ, այդ ցրտին ու սառնամանիքին, դրա համար էլ ես կորցրեցի երեխուս։ Սուտ ես խոսում, ես ասում եմ մի արի, խնդրեցի չգաս, բայց պետք է գայիր, պետքա բոլորը իմանային, որ դու շատ լավն ես։ Սուս մնա, սուս մնա, լսում ես, սուս մնա, մի շարունակի։ Գործողում եմ պետք է գնամ, ուղղակի չգիտեմ մամային ոնց թողեմ։ Ժաննան տանը ինչ ես մտածում։ Քուրս որ ստեղ լներ ավելի լավ կլներ։ Հա ճիշտ է, Ժաննան ամեն ինչ անում է, բան չունեմ ասելու։ Արմեն ջան, դու հանգիստ գնա քո գործերով, մեկ-մեկ ես կգամ ինչ որ պետականը մեղածը տասոր բանը։ Լավ, որ տենցա, ուրեմն ընդունեմ առաջարկը։ Դու հանգիստ եղի, հա հանգիստ գնա քո գործերով։ Մամ, քեզ բան ունեմ ասելու, ես 10 օրով գնում եմ գործողման։ Ընտրվա մի գնա, մի գնա տղես, ինձ մենակ մի թող։ Մամ, ես առավոտ գնում եմ, գիշերով գալիս եմ, համ էլ քեզ Ժաննան խնամ։ Մամ, կարո՞ղ է ինչ-որ խնդիր կա, որ ես չգիտեմ։ Չէ, բալես, նորմալ է, գնա, գնա Աստված քեզ հետ։ Հեռախոսդ միշտ մոտդ կպահես, որ երբ պետք լինի զանգեմ։ Բա ուր է հեռախոսդ։ Պահարանի մեջ է։ Պահարանի մեջ։ Ինչի է հեռախոսդ պահարանի մեջ։ Ժաննա, ինչ է մամայի հեռախոսը պահարանի մեջ։ Ուղղակի դրել եմ պահարանում, որ հարմար լինի։ Չէ, մամ ջան։ Ժաննա, ուշադիր կլինես, որ մամայի հեռախոսը միշտ իր կողքին լինի, որ ես երբ ուզեմ զանգեմ։ Ուշադիր կլինես, որ չանջատվի։ Կյանքս դու հանգիստ գնա, դու որ այսքան ժամանակ չես եղել, ո՞վ արել։ Մամ ջան, ես
Մի քանի ժամից պետք է գնամ օդանակայան։ Մի քիչ քնեմ, հանգստանամ, Ժաննա, դու էլ շորերը դիր։ Մաման ինձ ամերկս գալիս։ Հա, գնամ գամ երևի մի 10 օրով էլի տանենք հիվանդանոց։ Հետո այդ ֆիզիոթերապևտիկ բուժումները կստանա, չգիտեմ, այնտեղ վաննա նրա բաները, կարող ոտքի կանգնի։ Ախր ինձ չի լսում, ես ասում եմ, մամ ջան, ամեն օր գոնե 10 րոպե քայլի։ Դու համոզի, հասա, որ պետք է։ Համոզում եմ, ասում եմ, լսում ա որ։ Մի խոսքով, մամային լավ կնայես։ Դու հանգիստ գնա կյանքս, ես ամեն ինչ կանեմ։ Ես կարոտ էլ։ Ես էլ կեզ։ Սպասում էի, թե երբ ամուսնիակս գնելու։ Լուսի, ասում եմ, կարողա բաժանվեմ ու մենք սկսենք միասին ապրել։ Գժվար։ Որտեղ ենք ապրելու։ Դու գիտես, ես փող չունեմ, դու պետք չէ Արմենը դաժան լինել։ Չես ուզում։ Եթե ուզեիր, կասեիր բաժանվի։ Ես քեզ հատվում նման բաները տենց հեշտ ու հանգիստ ստացվում են բաժանվել։ Լավ, դու ո՞նց բաժանվեցիր։ Տենց էլ ես կբաժանվեմ։ Ու կասենք, որ մեր հարաբերությունները սկսվել է բաժանվելուց հետո։ Կանքս գնի, գոնե հիմա դրա մասին չխոսենք, թող մենք հետո խոսանք, էլի։ Դու գիտես։ Նայի հետո ուշ չլինի։ Ես գնացի։ Նոր ենք եկել, ուր ես գնում։ Դե դու ասացիր, որ չբաժանվեմ, չէ՞։ Ես էլ գնամ, որ սկես ուրիս խնամ։ Ակյանքս, գալիս եմ, երեխը ոնց է, բժշկի տարար, անալիզներին եկան։ Դե կսպասենք, այսքան սպասել ենք, երեք օր կսպասենք։ Լավ։ Իա, այ բարավ, այս ոնց ես սենց ընգել, բաս մեզ ոտքերս չի աշխատում։ Ունի օգնես, մինչ ես խոսում, օգնի բարձրանալու։
կխնդրես կօգնեմ։ Խնդրում եմ օգնի բարձրանով։ Սառել եմ։ Ուրեմն լսիք ես ինչ եմ ասում։ Ես հիմա կզանգեմ տղուտ ու դու կասես, որ ամեն ինչ նորմալ է։ Հասկացար, թե չէ հետևանքները գիտես։ Ամեն ինչ ասելու եմ տղուս։ Լավ, դու գիտես։ Ուրեմն ոնց վերես կացել ու ընկելես, տենց ընկածել կմնաս։ Կսառես, սովից կսատկես, այդ արդեն քո պրոբլեմն է, մամա ջան։ Զանգի։ Զանգի, կասեմ, որ լավ եմ։ Ալո։ Կյանքս։ Լավ տեղ հասել ես։ Հա, մաման ուզում էր քեզ զանգեր, ասեցի օգնեմ։ Ուհ։ Հիմա տամ խոսա։ Հա, տղես։ Հա, լավ եմ։ Նորմալ է ամեն ինչ։ Լավ եմ։ Գլուխս մի քիչ ցա։ Կյանքս, ես քեզ հետո կզանգեմ, հա, հիմա մամային օգնեմ։ Լավ։ Հեռախոսը կմնա իմ մոտ։ Կխոսես Արմենի հետ այն ժամանակ, երբ ես կուզեմ։ Հասկացար։ Ինչ ուզում ես արա։ Օգնի բարձրանում։ Խնդրում։ Վեր կաց։ Վեր կաց։ Ես հոգնած եմ, հիմա գնում եմ պարկեմ հանգստանամ, ջուր էլ մի խմի։ Չնայած իմի ջայլած, լավ էլ պինդ օրգանիզմ ունես, ով լիներ, որ քո ցեղը դիմանար։ Տղուս համար եմ դիմանում, տղուս համար եմ ապրում։ Հանգիստ կարաս մեռնես, ես տղուտ կմխիթարեմ։ Ցին պորտուն եկանք ջան։ Պետք չէր։ Այդքան վախենալ պետք չի ինքը 10 օրով է գնացել։ Չեմ վախենում ու կապշուլի քանի օրով։ Անգերոջս տունն է։ Լսի, ես 11 ամիս է իրար հետ ենք նոր հասկացել, որ ընկերը տա։ Ու իմ մոտ նստ տպավորությունը, որ դու ուզում ես մեր հարաբերությունները դադարեցնել ու չգիտես այդ ոնց անես։ Ինչերս խոսում։ Ես չեմ ուզում մեր հարաբերությունները դադարեցնել։ Չասես նման բան։ Գնալս մի պատասխանեմ, լավ։ Դու պատասխանի, ես սուրճ կդնեմ։ Չէ, Արմեն ջան, լավ եմ տղես։ Ուղղակի ուզում էի քրոջդ զանգեի, հեռախոսիս մեջ համարը չգտա, կասես հեռախոսի համարը գրեմ։ Հա, մամ ջան, գրի, բայց ինչի ես ուրիշ համարից զանգել։ Այն հեռախոսով առավոտ, որ զանգեցի, ձայնը չէր լսվում։ Հետո հիշեցի տարակում հեռախոս ունեմ։ Հիմա մարդկոցը կնստի, շուտ ասա տղա ջան գրեմ, հետո քեզ կզանգեմ։ Լավ տղես, լավ։ Բարությունը ինչի ապրանել։ Անում եմ բողոքում ես, չեմ անում անիծում ես։ Տանը տղամարդ կա։ Ինչ ես խոսում, հոչ ես գժվեն, ինչ տղամարդ, ոնց կարա տանը տղամարդ լինի։ Ես գիշ չեմ ու լսողությունս էլ շատ լավ է։ Քիչ առաջ տղամարդու ձայն լսեցի։ Այդ վառ երևակայությանը համար սոված կմնաս։ Ինձ մի բախեցրու, սոված մնալով։ Դու տղամարդու ձայն չես լսել։ Այսինքն տղամարդու ձայնը կա, ուղղակի ես չեմ լսել։ Եթե ասում եմ տանը տղամարդ չկա, ուրեմն չկա։
Ու հիմա բերանը թպակում ես, ու էլ ոչ մի բար չեմ լսում։ Ես գնում եմ, շտապ կանչել եմ ինձ։ Չես գնալու։ Ասում շտապ են կանչել։ Վախը գգամ, լավ։ Արսան, ես ուզում եմ ասես, եթե դու խնդիրներ ունես։ Կյանքս, ոչ մի խնդիր չկա։ Վախը գգամ, խոստանում եմ։ Լավ։ Չուշանես։ Աղջիկ ջան, գիտեմ, որ երեխա փոքրա, չես կարողանում գալ։ Բայց խնդրում եմ, ինչ որ ասեցի աղբորդ, ոչ մի խոսք։ Ուղղակի ասա, որ ուզում եմ ծերանոց գնամ։ Խնդրում եմ, ոչ մի խոսք։ Ես էլ ես տանը չեմ կարողանում անալ։ Ես գնում եմ ընկերոս մատուշ եմ գալու։ Չլինեմ չիմանամ, ինչ որ ավելորդ քայլեր ես արել։ Քայլել կարողանայի, քեզ չի նայի, քայլերս կանեի։ Ինչ ես ուզում ասել։ Այն, որ տղա ես գլխին պոզեր ես տնում։ Լսի, այդ վառ երևակայություն այդ պահի քեզ պետք կգա։ Ու ինձ կասկածելու փոխարեն ավելի լավ է տղայի հետ կասկածես։ Ամսվա սկզբին գործուղման, ամսվա վերջում գործուղման, ինչ իմանամ ում հետ է գնում։ Ում հետ էլ գնում ա, ինչ էլ անում ա, հասնում ա քեզ։ Ես ինչ ա բառով։ Զանգել ես արդեն։ Չէ, չեմ զանգել։ Չի միանում, զանգել ես արդեն։ Չէ, ասում եմ, չեմ զանգել։ Եթե իմանամ զանգել ես քեզ, կսպանեմ ես, ես կսպանեմ քեզ։ Զանգել։ Մտածում էի էլ չես գալու։ Չասեցի գործեր կային, չէի կարա թողնեի։ Կոֆեք խմես։ Սա դնեմ։ Ինչ սեր ունեմ է։ Գիտես։ Բաժանվել ես, հա? Այսինքն։ Այսինքն դու ապրում ես կնոջդ ու երեխայիդ հետ։ Ես զզվում եմ քեզանից, ուտում եմ քեզ։ Դու երակի խաղ ես խաղում, ընկերոջդ խաբել ես, կնոջդ խաբել ես, ինձ խաբել ես։ Ու գիտես ինչ կնոջդ պատմելու եմ մեր մասին։ Լսի աղջիկ, առաջին օրվանից եկա իմ տար ծոցս, ու հիմա ես եմ եղավոր։ Ամուսնանալուց այդ առաջին օրվանից հետևիցս ման ես գալիս ու պահաբար չես թողնում, որ հետս ընես։ Հիմա ես մեղավոր եմ, հա։ Ես սիրում եմ քեզ։ Արմենին էլ էր սիրում։ 5 տարի հետ ման եկար ու վերջում ինքը քեզ մարդ սարքեց։ Չմոռանաս։ Արմենին ուրիշ էր։ Այդ կապվածություն էր ու քեզանից հետո եմ ես հասկացել սերը ինչա։ Հետո Արմենն էլ էր ասում, որ դուք բաժանվել եք, բա ի՞նչ եղավ։ Միացանք, երեխաս էր հիվանդացել, ու ես չէի կարողանալ մենակ թողնել, պատճառը հետ եղավ։ Գնանք ինչ ասենք։ Դու գնա, ես սուրճը կբերեմ։ Այս ուրիշ։
կարծում ես քեզ հանգիստ կթողնամ։ Հենց այսօր կինդ մի սիրուն նկար կստանա մեր անկողնից։ Ժան։ Ժաննա։ Հումը։ Հիմա։ Կարը։ Եպ տեսալը տեսվան։ Հանցել է եկել է, բաս մեր տասորով է գնացել։ Խնդրել էի քրոջդ քեզ ոչինչ չասել, ինչի է ասել։ Մամ, ինչի ասքան ժամանակ դու ինձ ոչինչ չես ասել։ Ինչ ասեի, վախեցնում էր, ես ոտքերիս վառվածը, որ մինչև հիմա չի լավանում, ու մարացնա։ Հետո էլ մտածում էի ընտանիքը չքայքայվի։ Ընտանիք, ի՞նչ ընտանիք, մամա, դու ստեղ ընտանիք ես տեսնում։ Տանից տղամարդու ձայներ էին գալիս։ Գիտեմ։ Մամ, դու հիմա պարկի հանգստացի, ես տուն գալուց առաջ զանգել եմ բժշկի հետ, պայմանավորվել եմ արդեն։ Խնամանկալի հարցը լուծվածա, դու մենակ չես մնա։ Ու բացի այդ ֆիզիոթերապևտիկ բուժումներն էլ կստանաս, մինչև ոտք կանգնես։ Ժաննան։ Այդ արդեն իմ գործն է, մամա։ Արմեն, ես բարը չեմ գտնում, չգիտեմ ինչ ասա։ Արմեն, ես ամեն ինչը պահիտակա աղել մենքում, ուղակի շատ էին գինի խմել։ Արսեն, դու հասկանում ես ինչ ես արել։ Ախր մենք միասին ենք մեծացել, դու մորս հացն ես կերել։ Վերջի վերջը դու Հավորն ես, դու հասկանում ես ինչ ես արել։ Պայտակ ստացած։ Ում եք եք հատ պատմում, ում։ Հիմա գնա ես տնից, գնա ում մորացի, որ ընգեր ես ունեցել, գնա։ Մներ ես։ Դու կներ էիր։ Արմեն, խնդրում եմ, ների ինձ ես ամեն ինչ պայտակ ստացվել։ Ես թեքած ունեմ քո դավաճանության վրա։ Դու ես ամեն ինչից առաջ հենց քեզ ես կեղտոտել, ոչ թե ինձ։ Այստեղ ներելու բան էլ չկա։ Գնա մորը շնորհակալություն հայտնի, որ չթողեց ոստիկանություն կանչեմ։ Բայց իմացի, քեզ երբեք չեմ ների եմ բանի համար, թե ոնց ես վարվել մորս հետ։ Արմեն, եթե դու ինձ թողես, ես չեմ կարա ապրեմ, ես կկործավ եմ առանց քեզ։ Հասկանում ես, ես քո հետ կկործանվ եմ։ Արմեն, խնդրում եմ, մի թող ինձ, ես մամայի լավ կնեմ, մենք երեխա կունենանք, խնդրում եմ, մի թող ինձ, խնդրում եմ, Արմեն, մի թող ինձ։ Հենց հիմա, հավաքում ես եղած չեղածը, դու գնում ես ես տանից, քո տեղը պետք է բանտում լիներ։ Արմեն, եթե դու ինձ չներես, Ես ուղղակի կկորեմ, ես տեղ չունեմ գնալու, ես կկործամ եմ, հասկանում ես։ Ես թքած ունեմ, թե ինչ կլինի քո հետ։ Գնում ես տեղից ու մոռանում ես ես տան ճամփեն, հասկացար։ Արմեն, խնդրում եմ, Արմեն։
Այո։ Մամջան, սեղանը դեր գալիս ենք։ Հա, մեկ էլ Աննան հարցնում է ծաղիկները կարմիր թե սպիտակ։ Աննային ասա, ինձ ծաղիկներ պետք չեն, դուք եք իմ երջանկությունը։ Լավ։